Ողջույն Սոնա, շնորհակալ եմ հրավերից մերժելու այստեղ գտնվելու համար։ Ողջունում եմ ձեզ եւ ուրախ եմ, որ տեսնում եմ ձեզ եւ կարծում եմ, որ կունենանք հաճելի զրույց։ Սոնա, Թավշյա հեղափոխությունից հետո հույս եք հայտնել, որ 2019-ի ընթացքում մի շարք խնդիրներ իրենց լուծումը կգտնեն երկրում։ Արդյոք խնդիրները իրենց լուծումը ստացան, թե ամեն դեպքում հիասթափություն կա։ Չէ, ես ընդհանրապես չեմ հիասթափվում։ Բնականաբար ես իմ քայլը կատարել եմ իմ ժողովրդի հանդեպ։ Ես արել եմ իհարկե սրտանց եւ առանց ինչ-որ մի բան ակնկալելու համար, եւ ես հույսով եմ, որ ամեն ինչ շատ լավ ալինելու։ Ես մնում եմ իմ կարծիքին։ Ես իմ մեջ են եմ հարգում ու սիրում, որ ես երբեք չեմ փոխվում շատերի պես, եւ այնպիսին կամ ինչպիսին, որ միշտ մնում եմ։ Իմ մարդ տեսակը ամենակարևորը, եւ ես ինչ էլ որ կարողացել եմ ինչ-որ մի բան արել, արել եմ իմ ժողովրդի համար, եւ պատրաստ եմ նրանց հետ միշտ մնալ, եւ արդարությունը միշտ սիրում եմ, եւ կարծում եմ, որ արդարությունը միշտ հաղթում է, եւ ակնկալիքներ շատ-շատ մեծ ունեմ, քանի որ չեմ ցանկանում շատ քաղաքականությունից խոսել, բնականաբար ես քաղաքագետ չեմ, կան այդպիսի մարդիկ, որ այդ հարցերի լուծումները կարող են բնականաբար տալ, բայց ես քանի որ ապրում եմ մի երկրում, որտեղ որ շատ ինձ հարազատ է ամեն բան, շատ սիրում եմ իմ Հայաստանը, իմ հայրենիքը, ու իսկապես կարող եմ ասել, ես հայրենասեր մարդ եմ։ Դա ուղղակի չեմ սիրում բարերով ասել, խոսքերով, ես այդ ամեն ինչը ցույց եմ տվել, եւ կարիք չունեմ ինչ-որ մի բան էլ ապացուցելու իմ ժողովրդին։ Իսկ ժողովրդը միշտ կարծում եմ ճիշտ է, եւ միշտ բնականաբար մարդկանց լավ գիտի, թե երկարվեստի բնագավառը, թե առհասարակ ովքեր որ կլինեն։ Բայց այնուամենայնիվ այդ խնդիրները լուծում ստացան, որոնք որոշ առումով իհարկե այո, բնականաբար որոշ առումով ոչ, բայց ես կարծում եմ, որ ամեն ինչ դեռ արժևում է։ Բնականաբար ամեն ինչ չի կարող միանգամից լինել։ Ուղղակի մարդիկ կան, որ շատ անհամբեր են, եւ կոչեմ անում, որ սիրելները սպասեք, եւ ամեն ինչ կարծում եմ կլինի էլ ավելի լավը։ Շատ-շատ հարցեր կան լուծելու, շատ-շատ-շատ, ու չեն կար, չի կարող այդ ամենը միանգամից լուծվի եւ ամեն ինչ լինի լավ։ Բայց գլոբալ ինչ-որ լուծումներ եղան։ Բնականաբար այո։ Որոնք են ձեզ այդ լուծումները։ Չգիտեմ, շատ-շատ լուծումներ են եղել։ Ես հետևում եմ բնականաբար իմ էջում, միշտ եղադրում եմ, եւ ես ընդհանրապես ես իմ այն ջիղն եմ սիրում, որ ես ընդհանրապես ոչին բանից չեմ վախենում արտահայտվելու, աստծուց եմ միայն վախենում, եւ կարեւորը, որ միշտ ճիշտ եմ խոսում եւ դիպուկ։ Ես ինչ-որ ձևականություններ չեմ անում շատերի պես։ Գլոբալ շատ-շատ հարցեր փոխվել են, իհարկե եղել են ճանապարհների հետ կապված խնդիրներ, որը որ լուծվել է, եւ առհասարակ ամչես կարող ասել, որ ոչինչ չի փոխվել։ Այն, որ արդեն ես ազատ եմ եւ անկախ եմ ապրում եմ իմ Հայաստանում, եւ կարող եմ ինչ-որ մի բողոք ներկայացնել, ես ազատ խոսել, դա արդեն առավելություն է, եւ մարդկանց տենում ես, որ շատ-շատ մարդիկ իհարկե գալիս են բնակվել ու իրենց հայրենիք, շատ-շատ մարդիկ ուրախ են, ժպտում են ու ազատ են, ամեն դեպքում չեն վախենում։ Նշեցիք, որ հիմա ազատ եք, անկախ եք, կարող եք ձեր կարծիքը արտահայտել, իսկ առաջ այդպես չէր, որևէ խնդիր եղե՞լ է։ Ես ասեմ, չէ, մանեջան, ես ընդհանրապես ինչ-որ մեկից կախման մեջ երբևիցե չեմ եղել, փառք Աստծո, ես որպես երկչու եմ հանդես գալիս ու եկել, ու հպարտ քաղաքացի եմ, կարող եմ այդպես ասել, ու ես ինչ-որ մեկից կախման մեջ չեմ ընկել շատերի պես, եւ չեմ ասում, որ այն ժամանակ վատ էր, այս ժամանակ լավ է, եւ այլն, ես չեմ կարող այդ հարցերի լուծումը միանգամից տալ։ Պարզապես շատ բաներ եւ բնականաբար փոխվել է, ես իմ գործն եմ արել, ինչպես միշտ որ անում եմ, մարդկանց օգուտ եմ տալիս իմ ձայնով, իմ տաղանդով, իմ շնորհքով, այդպես կարող եմ ասել, եւ շատ-շատ համերգների եմ մասնակցում բարեգործական, ես պետքա միշտ դա շեշտեմ, ու անկախ ամենից, ինչքան էլ ունեմ զբաղվածություն, ունեմ բալիկ, մայրիկս է խնամում բնականաբար, բայց ես ամեն մի պահը չեմ գտնում, ժամանակը, այսինքն ունենում եմ, չեմ կարող ասել շատերի պես այսօր հոգնած եմ, չէ, այսօր զբաղված եմ, այսօր ձայնս չկա, չէ, եթե պետքա այդ ժամանակ պետքա հենց երկես, որ ինչ-որ մի գործ անես, քո ինչ-որ, չգիտեմ, այդ երեխաների համար, անահապող ընտանիքների համար, մի բարեգործություն անես, իսկ ես դա շատ սիրում եմ, այդ բարեգործությունը իմ մեջ կա։ Հարցազրույցներից մեկում ասել եք, որ սեփական քրտինքով վաստակած գումարից պետք չէ, կամ դուք պարտավոր չեք հարկ վճարել, բայց եթե դա դրական եւ բարի նպատակներով է, դուք պատրաստ եք վճարել։ Ես պատրաստ եմ, այո, քանի որ ես շեշտում եմ։ Հիմա ի՞նչ կարծիք ունեք այդ հարագրման հետ կապված։ Ես շեշտեցի, որ ես աշխատում եմ տարբեր վայրերում, որտեղ որ գրանցված եմ եւ եղել եմ ոչ գրանցվածի երկչուհի, ես պետք է գրանցված եմ եւ իմ հարկը բնականաբար վճարում եմ ու պետք է վճարեմ։ Ես դրամ չեմ ասել, որ վատ եմ նայեմ, տարիներ շարունակ ես իմ հարկը վճարել եմ, որտեղ որ աշխատել եմ, իհարկե եղել է գրանց, որպես գրանցում ունեցող երկչուհի,
Իսկ շատ մարդիկ կան, որ չեն աշխատում ամենօրյա իրանց, թեկուս կլինեն ռեստորաններում, ակումբներում, մարդիկ պետք է էլի բնականաբար իրենց հարկը վճարեն, ես չգիտեմ, բոլորի տեղ չեմ կարող խոսել, բայց ինչ որ վերաբերվում է, որ պետք է քեզ պետություն ինչ որ մի բան փոխատուցի, դա բնականաբար է։ Ես ասում եմ, որ ընդհանրապես ես ինչքան որ երկել եմ, շատ բավականին տարիներ աշխատում եմ, ես չեմ ուզում ոչ նեղվել, ոչ ինչ որ բան ասել, ես ընդհանրապես պետությունը ինձ համար ոչինչ չի արել։ Ես հիմա նորից ասում եմ, դա տարիներ շարունակ, ոչ թե հիմա եղավ հեղափոխություն եւ այլն եւ այլն։ Ես ակնկալիքներ բնականաբար չունեմ, ես ապրում եմ ինձ համար, իմ ժողովրդի համար, արարում եմ, երգում եմ, ինչ որ կարողանում եմ, մարդկանց օգնում եմ, բայց չեմ ցավեցնում երբեք։ Ուզում եմ ասել, որ ինձ երբեք ոչ մի բան չեն արել պետությունը, ես միշտ դա շեշտում եմ, իմ եթե տեսնեք, ես չեմ ամաչում եւ պատ չեմ զգում, իհարկե խոսում եմ ինչ որ ճիշտն է։ Ես եթե ինչու պետք է հարկ վճարես, եթե քո համար ինչ-որ մի բան չի արվել ու շատերի համար արվել է, դա է պատճառը։ Դրա համար ովքեր որ ում համար որ արվել է, թող նրանք սիրով հարկերը վճարեն։ Իսկ ես ինչ որտեղ որ աշխատում, ես էլի նշեցի, ես հարկ վճարում եմ։ Ես սենց այսպիսի մի բան էլ ինձ մոտ կա, բոլորը եթե ստանում են շատ քիչ գումար ու հարկ վճարվում է, ինչու պետքա դերասանն էլ չվճարի, երբ չունի։ Ես դա բազմիցս ասել եմ, որ օրենքը ես հարգում եմ եւ գնահատում եմ, բայց պետքա այդ օրենքը շատ ճիշտ գծվի, այսինքն ոչ թե 10 հոգի վճարի հարկ կամ 15 հոգի, պետքա բոլորը վճարեն, կամ պետքա բոլորը վճարեն, կամ բոլորը պետքա չվճարեն։ Պետք է, իսկ ես կարծում եմ, որ իմ հանդեպ բոլորը շատ լավ են ու բար են գտնվում առհասարակ։ Շատերն ասում են, որ Սոնա Շակելյանը թողել է երգչուհու կարիերան ու դարձել է հարսանիքների երգող։ Ինչպես եք վերաբերվում այդ խոսակցություններին եւ ընդհանրապես ձեր հասցեին հնչող քննադատությունները։ Ես ասեմ, որ դուք շատ պրովոկացիոն հարցեր եք տալիս ու քննադատություններ ես առհասարակ ընդունում եմ, առողջ քննադատություններ։ Տենց ես այդպիսի բնականաբար բաներ չեմ լսել իմ հասցեին, որ շատերը ասեն, շատերը ինձ համար 5%-ը ինձ համար դա կարևոր չի կամ 10%-ը։ Ես հարսանիքի երգչուհի չեմ, ես երգչուհի եմ։ Պարզապես գլոբալ իմ աշխարհն ունեմ, ես 11 տարեկանից եմ երգում մեծ բեմերում, ուշահել եմ շատ մրցանակներ, մինչ այսօր ես աշխատում եմ համերգների հետ կապված, զուգերքերի հետ կապված, դրսում կլինեն համերգներ թե այստեղ, եւ ասեմ, որ շատերը, որ խոսում են այդպիսի բաներ, Սոնա Շահգելյանից են վերցրել հարսի շոր երգի նմանակումները եւ հիմա իրանք կատարում են այդ երգերը։ Եթե ես վատ բան արած լինեի, հաստատ ինձ թոմա չէին անի, ես էլ պետքա դա ասեմ, որ ես էլ իմ իրավունքներն եմ բնականաբար պաշտպանում, եթե Հայաստանում իհարկե կան երգի հեղինակներ, չէ, պաշտպանում ես քո իրավունքները երգերի հետ կապված, առհասարակ տեսալովակների հետ կապված, ես կարող եմ ասել, եթե ես մի բան անում եմ եւ տեսնում եմ, որ միանգամից մյուսները կրկնօրինակում են, դա շատ ողջունել եմ, գոհեգաներին շատ սիրում եմ, ուզում եմ բոլորն էլ գումար աշխատեն, եթե չարչարվում են, ոչ թե երկնքից իջնում ամեն անգամից այդ գումարները։ Չգիտեմ, ես հարսի շոր երգը կատարել եմ հատուկ պատվերով, հատուկ մարդկանց համար, ու ես այդ երգը շատ սիրում եմ, երգել եմ շատ գեղեցիկ զույգի համար ու շարունակում եմ իհարկե երգել։ Բացի այդ երգից ես ունեմ շատ-շատ տարբեր ադատներով իր հայկական հին երգերը, միայն դա չեմ կատարում եւ իմ երգերից եմ բնականաբար կատարում։ Բազմիցս նշել եք, որ առանց ձեր մայրիկի ձեր կյանքը չեք պատկերացնում, հիմա արդեն ամուսնացած եք, բալիկ ունեք, առանձին եք ապրում։ Ամուսին ունեմ, բալիկ էլ ունեմ։ Առանձին եք ապրում ու առանց մայրիկի կյանքը ինչպես ստացվեց։ Ես առանձին եմ ապրում, անկեղծ ասած առանձին եմ ապրում, բայց մայրիկս գրեթե ամեն օր ինձ հետ է, որովհետև խնամում է իմ որդուն, ես իմ որդուն շատ-շատ եմ սիրում, իմ կյանքը չեմ պատկերացնում, չգիտեմ, այն անգամ, այն ժամանակ, որ խոսում է, ասում է, որ բաներ կա, որ իմ համար անիմաստ է, ինչ-որ տխրում է միշտ, բայց հիմա, որ նա ծնվել է, իմ կյանքը լիովին փոխվել է ու գրեթե ժամանակ էլ չունեմ ինչ-որ խոսակցությունների մեջ մտնել, խոսել, ես դեմքին ասող մարդ եմ, եթե դուք նկատել եք, ինչ մտածում եմ, այն էլ ասում եմ, դա ինչ չէ հետաքրքրում, արդեն ինչ կմտածեն, ու ամենակարևորը, որ դու պատվով ներկայանաս, միշտ պահես այդ հարգանքը, ինձ համար ամենակարևորը դա է։ Այսինքն երեխայի խնամքով ավելի շատ վստահում եք։ Մամա սա խնամում, բայց ես էլ եմ շատ-շատ պահում, այո, մենակ իրան եմ վստահում, եթե իհարկե մայրիկս զբաղված լիներ, չկարողանար խնամել, մի գուցե էլի խնամող պետք անպայման չէ իմ բալիկին մեկը լիներ, որ նայի։
չեմ կարող sense ինչ որ մեծ-մեծ խոսել, որ հիմա մայրիկս այո խնամում է, բայց մայրիկս այնքան լավ մայրիկ է, որ ոչ մի երանդ ու ջանք չի խնայում եւ ոչ մեկ էս կյանքում ոչ մի բանին պարտավոր չի, կարծում եմ, ու ինքը իմ այնպես է նայում իմ երեխային, չգիտեմ, ես նրան ուղղակի միշտ եմ շնորհակալ, դեռ 6 տարեկանից նրան շնորհակալ եմ, իմ ծնողներին, իմ տատիկին, իմ հարազատներին, ովքեր որ իմ կողքը, իրանք են իմ կողքը եղել, որ ես հիմա կարող եմ ասել երգում եմ եւ շարունակում եմ իմ երգարվեստը։ Ինձ ոչ մեկ չի օգնել առհասարակ ես կյանքում, ես միայնակ եւ նրանց հետ եմ հասել շատ-շատ բաների։ Միշտ նրանց պարտական եմ եւ շնորհակալ։ Վերջերս ձեր Instagram-յան էջում շուշուտ է, այսպես ասեմ, անթա տեղադրում եք ձեր պատրաստած պահածոների, չգիտեմ, ուտեսների։ Երկու օր առաջ եմ տեղադրել ուտեսների նկարները։ Ուզում հասկանալ սերը դեպի խոհանոց եղել է մինչև ամուսնանալը, թե ամուսնությունից հետո։ Մանե ջան, միշտ ես սիրել եմ պատրաստել, ես կարծում եմ յուրաքանչյուր հայկին պետքա կարողանա պատրաստել, պետքա լինի պիտանի, թե ընտանիքի հարցերում, թե առհասարակ ամուսնու կողքին, առհասարակ, ու պետքա բոլորն է կարողանան համեղ պատրաստել, կարևոր չի դու ինչ ես պատրաստում, քանակությամբ եւ չգիտեմ ճոխությամբ, դա ինձ այդքան էլ ինձ համար այդքան էլ կարևոր չի, կարևորը որ ուղղակի լինես, այո, լավ խոհարար, լավ կին, որ կարողանաս պատրաստել, իսկ ես շատ-շատ համեղ պատրաստում եմ, ձեզ անպայման կհրավիրեմ, եւ այդ մամայից եմ այդ ամեն ինչը շարանգել, ես չեմ սիրում ուղղակի ամպա գորգոր խոսել, իմ մեջ կան նաև տաղանդներ, այդպես ասեմ, համեստություն չանեմ, որ բացի երկելուց կարող եի, բացահայտենք, տարբեր բաներ կարող եի անել, միայն ոչ թե ուղղակի վերցնել խոսափողը եւ ֆանագրամա երկել, դա չէ։ Ես կարծում եմ միայն երկելով պետքա չսահմանափակվես, պետքա դու հետաքրքրություններ անդադ մտցնես քո կյանքում, եթե ունես ուրիշ շնորհք աստծո տված կամ տաղանդ, պետք անպայման դա օգտագործել քո օգտին եւ ովքեր որ քեզ գնահատում են, իսկապես սիրում են անկեղծ սիրով, եւ այդ պահածոները մայրիկս էր ճիշտ ասած փاگել, կեսնել իմ կիսուրը, անկեղծ եմ ասում, եւ դες սիրում եմ, ես պահածոներ իհարկե չեմ փاگում, չեմ խափի, որ ասեմ փاگում եմ, այդ ժամանակը չունեմ, բայց եթե պետք լիներ դա էլ կանեի, բայց համեղ շատ պատրաստում եմ ամեն ինչ, իմ բալիկի համար, իմ հյուրերի համար, իմ ընկերների, բարեկամների, ու դա մամայից եմ սովորել, ինչ տեսել եմ այնել կարող ասել սովորել եմ։ Սոնա, պլանավորում եք էլի բալիկ ունենալ, թե շատերի պես պատրաստ չեք երկրորդ երեխայի հետ առաջին բալիկի սերն ու հոգատարությունը։ Չէ, ես երբեք այդպիսի բան չեմ ասի, ու չեմ էլ մեղադրի, ես ոչ մեկի առհասարակ չեմ մեղադրում, ես որպես մարդ եմ, երկչուհի եմ, ես ամենայնիչ եմ, աստված չեմ, չխոսեմ այնպես գլոբալ բաներից, որ ինչ-որ մեկին կարող եմ ասել, չանել, ամեն մեկ ինքն է մի քիչ հարցի շեղվեմ, պատասխան տալես կյանքում, եւ ես ապրում եմ, ուզում եմ, փորձում եմ ապրել ճիշտ, օգտակար լինեն բոլորին, օգնել ամենակարևորը, իսկ ինչը որ վերաբերում է բալիկին, բնականաբար ես երկրորդ բալիկ ունենալու եմ։ Չէ, ես չեմ ուզում մեկ բալիկով սահմանափակվել, աստված ոնց կամենա, որովհետեւ ես ունեմ ամուսին, ես իրան շատ սիրում եմ, դա փոխադարձ է հարգանքն ու սերը, ճիշտ է, ինքը շատ չի սիրում այդ կայքերով Երևալ, չի սիրում շատ բացահայտումներ անել, նա համեստ է մի քիչ, եւ ես չեմ նեղվում, որ ամեն օր, այսինքն նկարչի տեղադրում, եւ պարտադիր չի իմ կյանքը բոլորը իմանան, ես էլ չեմ սիրում ուրիշի կյանքի մեջ մտնել, իսկ բալիկներ շատ-շատ եմ սիրում, շատ, ու կուզենամ ովքեր որ չունեն, անպայման ունենան, ու մեն միայն չասեն, որ բալիկն է պետք եւ վերջ, պետք է այդ ամեն ինչը լինի համատեղ, ընտանիքը, սերը, հարգանքը, եւ պետքա քո բալիկին ճիշտ հասցիրակես, ճիշտ մարդ մեծացնես, ամենակարևորը։ 2019 թվականի ձեռքբերումներն ու կորուստները, որոնք ունեցավ Սոնա Շահկելցյանը։ Չէ, փառք Աստծո, ես կորուստներ չեմ ունեցել ու չեմ ցանկանա, չգիտեմ, դա իմ ամենացավոտ թեմանա, չեմ ունեն, չեմ ցանկանա ոչ մեկ ունենա։ Իհարկե, մտածելով շատ-շատ զինվորների մասին, ես շատ-շատ եմ նրանց համար երգել ու պատրաստ եմ ամեն օրերը գնամ եւ եկանգնել երգել սահմանի կանգնած մեր բոլոր տղաների համար, ու մեկ անգամ քիչա որ նրանց համար երգես, պետքա միշտ խոնարհվես, հպարտանաս, իսկապես եմ ասում, հիմա որ մենք հանգիստ նստած զրուցում ենք, ապրում ենք, նրանց շնորհիվ է, ես անկեղծ դա ինձ ամենամեծ ցավոտ թեման է ինձ համար, կուզենամ ուղղակի լինի խաղաղություն մեր երկրում, առհասարակ աշխարհում լինի խաղաղություն, որովհետև ես շատ էմոցիոնալ անձնավորություն եմ, եւ
ինչ որ մի բան որ տեսնում եմ, թեկուս չգիտեմ, պատերազմներ, չգիտեմ, ատում եմ այդ պատերազմները եւ չեմ ուզենա ինչ որ մի կորուստ լինի։ Առհասարակ ոչ միայն ինձ համար եմ մտածում, բոլորի մասին մտածում եմ, որ թեկուս լինում են պատերազմներ անիմաստ։ Դժվում է ժողովուրդը, բնականաբար, չգիտեմ, ես ցավով եմ ապրում այդ երեխեքին, որ տեսնում եմ, դուք երևի նկատած կլինեք, միշտ եղադրում եմ ու չգիտեմ, կարողա տարիներով, ամիսներով ես այդ ցավը չմոռանամ։ Չեմ ցանկանա կորուստներ երբեք ինչ որ մեկ ունենա։ Իսկ ձերբերումներ, որոնք ունեցաք դասերում։ Ձերբերումներ շատ-շատ եմ ունեցել։ Ձերբերումներ, նոր տեսահոլովակներ, նոր երգեր, համերգներ, շատ-շատ միշտ ամեն տարի գրեթե չեմ ու ցանկանում գովել ինձ, բայց ես միշտ աշխատում եմ գրեթե ամեն տարի։ Ամեն տարի ունենում եմ նոր երգեր, տեսահոլովակներ, համերգներ, չեմ դոփում նույն տեղում։ Ես ինձ համարում եմ աշխատասեր երգչուհի ու քանի տարի արդեն ինչ բեմում եմ ու այդ անում եմ սիրով, ուղղակի ձևականորեն ինչ որ մի բան չեմ անում։ Ցանկանում եմ ինչ որ մի բան անել, որ օգտակար լինի բոլորի համար։ 2020 թվականին ինչ նորությամբ հանդես կգաք։ 2020 թվականին ես ընդհանրապես չեմ սիրում ինչ որ մի բան պլանավորել, ամպագորգոր բաներ գրել, խոսել։ Ինչ սիրում եմ, որ ասում եմ, նայել անում եմ։ Այդպիսի մարդ եմ իմ էությամբ։ Շատ-շատ տարբեր ծրագրեր ունեմ։ Կապված համերգներով 2020 թվականին կլինեն բնականաբար այդ համերգները հարթ երկրում, այստեղ կլինեն բարեգործական համերգների, իհարկե հասարակ համերգներ կլինեն, նոր երգեր կունենամ տարբեր ոճերում, հանդես կգամ, պրոյեկտներ կլինեն, չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց անպայման կլինեն, որտեղ կլինեմ գլխավոր հերոսուհին ես, եւ անպայման դուք ինքներդ կտեղեկանաք, կիմանաք այդ ամենի մասին։ Ու շատ-շատ անելիքներ դեռ ունեմ։ Ինչ ակնկալիքներ ունեք 2020-ին։ Համերգ եմ պատրաստվում ունենալ 2020 թվականին, ամեն ինչ կանեմ։ Բնականաբար երկու համերգ ունեցել եմ։ Գեղեցիկ, բայց երրորդն էլ կուզենամ, արդեն կուզենամ, որ երրորդ մենահամերգս լինի, չեմ ուզում անթադ տեսալովակներ հանել, նկարահանել, ինչ որ մի բան ապացուցել, երկել անթադ նույն բաների մեջ լինել, չէ, պետքա հետաքրքիր անեմ այդ ամեն ինչը, յուրովի, մնայուն արժեքներ եմ շատ սիրում, որ կապ չունի դու երգում ես այսօր հարսանիքում կամ կորպորատիվում կամ համերգ ես տալիս, պետք է անես մնայուն արժեքավոր երգեր, ես ունեմ այդպիսի երգեր, անգամ եթե 6-8 եմ անում, ռիթմը չափ է, բնականաբար գիտեք ինքներդ, դա ռաբիզի հետ բնավ կապ չունի, որ խառնում են, դա պետք է անես յուրովի, ճաշակով ներկայանաս, դա ամենակարևորն է, ոչ թե վատ։ Իսկ ինչով վերաբերում է հիմա, քանի հարսանիքների ենք մասնակցում, բնականաբար ավելի շատ կորպորատիվներ են, կլինի ծնունդ, նշան դրեք, կնուկար հասարակ, կլինի կորպորատիվներ, քանի որ համերգներ չկա, մանը ջան, խոստովան եմ, Հայաստանում համերգներ չկա, առհասարակ Երևանում, Հայաստանում շատ-շատ համերգներ առաջվա նման չեն լինում։ Դրա համար մարդիկ փորձում են իրենց եկամուտը բնականաբար ստեղծեն, դա ողջունելի է, դա չես կարող արգելել, նրանք էլ դրանով են վաստակում գումար բնականաբար ու չեմ սիրում ինչ-որ մեկի փողը հաշվել եւ առհասարակ կմնամ այնպիսին, ինչպիսին ես կամ, Սոնա Շահգելդյան, չեմ փոխվի երբեք։ 2020-ը սպիտակ մետաղի Արնետի տարի է, ինչ ակնկալիքներ ունեք։ Չգիտեմ, ասում են Արնետը վատն է, այնտեղ բաներ են ասում, բայց ես չեմ, ես բոլոր կենդանիներին սիրում եմ, գիտեք, սողուններին, թռչուններին, կենդանի, ես չգիտեմ, բոլորին, կլինի Արնետ, կլինի կոկորդիլոսներ, չգիտեմ, ամենավատ կենդանին դա մարդն է, դա ես ասեմ, որ մարդուց շատ բաներ կարող է սпасել, իհարկե ոչ բոլորից, կան շատ-շատ լավ մարդիկ, ում որ սիրում եմ, հարգում եմ, հպարտանում եմ, չգիտեմ, Արնետին կարծում եմ կլինի լավ տարի։ Միակ մարդկա ունեք սարսափումա բաներ ա խոսում, բայց ասում ա ոնց տարին դիմավորես, այնպես էլ բնականաբար տարիդ կշարունակվի, ես հավատում եմ դրան, ես ամանորով շատ-շատ եմ սիրում, շատ, իմ ամնասիրած տոննա։ Ուրեմն հավատանք ու սպասենք սպիտակ մետաղի Արնետից։ Այո, կարևորը որ լինես միշտ պարզ, մաքուր, ձյան նման ջինջ։ Ես ձմեռնել եմ շատ սիրում, քանի որ իմ ծնունդս փետրվարի 14-ին է, ես այդ ցուրտը, այդ մաքրությունը, այդ պարզությունը, այդ որ մաքրվում ամենից, ես շատ-շատ սիրում եմ ձյունը, ճերմակ ձյունը, եւ սպասենք թող լինի միայն խաղաղ մեր երկրի համար, առհասարակ աշխարհում թող ոչ մեկ չտխրեն, ոչ մի մայրեր չտխրեն, որովհետեւ ես ինքս մայր եմ, հասկանում եմ դա ինչա, հիմա արդեն որ ունենում ես բալիկ,
լրիվ փոխվում է քո կյանքը, շատ-շատ է փոխվում։ Ես մտածում եմ այդպիսի բաների մասին, ոչ թե շատ փող ունենալու մասին, ոմանց նման անդադ ունենամ, ստեղծեմ, հա, ստեղծեմ ինձանով։ Ես դա շեշտել եմ, միշտ եմ շեշտում, որ ինձ ոչ մեկ չի օգնել, չի օգնում, ու ես հպարտ եմ դրա համար։ Շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար։ Ես էլ ձեզ եմ շատ գնահատում ձեր աշխատանքը, ձեզ էլ եմ մաղթում ամենալավ բարին, թող լինի ամենալավը մեր բոլորիս համար։ Շնորհավորում եմ, հայ մել 2020 թվականը։